Հայաստանից ուղարկված հումանիտար բեռով ավտոշարասյունը շարունակում է մնալ Կոռնիձորում։ Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամի կառավարման աշխատանքային խմբի ներկայացուցիչ Վարդան Սարգսյանի խոսքով Արցախում իրավիճակը ամեն օր վատանում է։ 11-օրյա լիակատար արգելափակումից հետո այսօր 11 բուժարուներ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի Արցախի գրասենյակի միջնորդությամբ եւ ուղեկցությամբ տեղափոխվել են Հայաստանի մասնագիտացված բժշկական կենտրոններ։ Երիտասարդների կողմից երիտասարդների համար օգոստոսի 1-ից 3-ը Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակի նախաձեռնությամբ Հայաստանի նորանկախ պատմության մեջ առաջին անգամ անցկացվել է ազգային երիտասարդական համաժողով։ Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատար Զարեհ Սինանյանն ամփոփել է արդյունքները։ Սևանում օգոստոսի 19-ին կանցկացվի պարապլաներային վայրէջքի ճշգրտության գավաթ փառատոնը։ Կմրցեն 80 մարզիկներ տարբեր երկրներից։ Արաբական թերակղզու ջերմային ալիքի ներթափանցմամբ պայմանավորված օգոստոսի 10-ից 14-ը Հայաստանի որոշ շրջաններում օդի ջերմաստիճանը կհասնի մինչև 40-ից 42 աստիճան տաքության։ Ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնը կանցնի ուժեղացված ծառայության։ Շոկ եղանակային պայմաններում օրգանիզմը ջրազրկվում է կորցնելով աղեր եւ սպիտակուցներ։ Ինչ անել։ Վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնի գլխավոր տնօրենի տեղակալ Նունե Բակունցի խորհուրդները։